Sirte, Elza e sirte. Risotto e riso. Ma da se ti se ti im sirte pa kas ci uzum risotto. Volo se ti patraste. Hat kapes vor me itala kan shapade shalnakvum e. Of, ci gitem. Ima mi poker kani vor gini e pet klinelu. Kapshuni tak te sara. Ginin mes kokni vor avri lav ashkhatenk. Zer kenatsa? Ինչ լաներ։ Ինչ է պետք ռիզոտոյի համար։ Ռիզոտոյի բրինձը մեր մեջ ասած ռիզոտոն էլ ոնց որ մեր շիլան լինի, համեմված, տարբեր ձևերով պատրաստում են։ Կլոր բրինձն է, բայց arborio rice այդ տեսակն են վերցնում, ավելի օսլայի պարունակությունը շատ է, ավելի շիրայոտ բրինձ է։ Այդ տեսակն են վերցնում, եթե չեք գտնում, ընդհանրապես չկա, մեր կլոր բրինձով պատրաստեք։ Աղա անհրաժեշտ է, միշտ Անդմիշտ, մի փոքր սոխարած եմ անելու, նեխուր, այսքանը բավական է, ու չափերը այս տեսակ, այս ուտեստի, մի բաժակ բրնձին, երկու բաժակ կամ ջուր կամ արգանակ եմ դնելու, ինձ մոտ բանջարեղենային, vegetable stack-ն է, ինչ տեսակ ունեք, եթե մսակ երեք, միսեք, հատկապես եթե միսեք խաշել, արգանակը ավելացել է, կարող եք դա օգտագործել։ Ուրիշ ձիթայուղը պարտադիր է, իտալական խոհանոցը առանց ձիթայուղի գոյություն չունի։ Սև պղպեղը կլինի, սնկով եմ պատրաստելու, ես սնկով եմ սիրում։ Այս մի տեսակը հիմա պատրաստեմ, հետո ընթացքում շատ մեծ է տեսականիները։ Մեկ այլ տեսակ էլ կպատրաստեմ։ Սունկը ինձ մոտ տարբեր տեսակի սնկեր կարող եք դնել։ Շամպինյոնն է ու պորտոբելո մաշրում, այդ տեսակն եմ վերցել, նույնիսկ 4 սունկը կարող եք վերցնել, թրջել ու այդ հենց արգանակն էլ օգտագործել, թրջած սունկի։ Կարաքը կլինի, փոքր քանակությամբ եմ դնելու, դե գինին էլ արդեն ասեցի պարտադիր է։ Այսքան բան, ինչից ենք սկսում, սոխարած եմ անել սոխն ու նեխուրը կկտրատեմ, տապակելու եմ մի քիչ ձիթայով, մի փոքր էլ կարաք, այնքան մինչև թափանցիկ դառնա։ Ու շարունակությունը արդեն կտեսնեք։ Շախ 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 Մանաց վերցրել է լոմից մամաչում։ Ձիթայուղն ու կարաքը հալեցնել, այդ ընթացքում կտրատել։ Հիմա ես այդպես չարեցի, ինչու չարեցի ես էլ չգիտեմ։ Նեխուրը մանր մանր։ Ոչ կգցեք բերանը, թարմ վիճակում վիտամիններն ավելի շատ են։ Սա էլ գնաց։ Հիմա մի 20-30 գրամ կարաք կդնեմ, կարող եք շատ դնել, չքաշվել, ձերն է, դուք եք ուտողը, դուք գիտեք։ Մի երկու ճաշի գդալ էլ ձիթայուղ եմ դնում։ Ու հիմա մի թեթևակի եփեմ, թափանցիկ դառնա, բրինձն եմ ավելացնելու։ Ու չասացի արգանակը տաքացրել եմ, արգանակը պետք է շատ տաք լինի։ Մի քիչ կորացել, սա էլ թող տաքանա։ Սունկը կկտրատեմ, հիմա սունկն եմ ավելացնելու։ Սա մինչև հալվի սունկը կկտրատեմ։ Երեքած սունկ եմ վերցրել շամպինյոն, մի բաժակ բրինձ, երկու բաժակ արգանակ։ Ահա
սուրճը թուլացավ, սոխը թեթևակի թափանցիկ դարձավ, բրինձը կարող եք, բրինձեն եթե նկատեցիք չեմ լվացել, սրա օսլան պետք է տեղում լինի, հիմա մի փոքր աղու պղպեղել կավելացնեմ, հետո միշտ կարող ենք ստուգել, երկու րոպե էսպես իրար հետ կեփեմ, երկու րոպե շատ չէ, իրարով անցնեն բավական է, հենց հյութ չնկատեցիք այլևս, չորությունը զգացվեց, որ հյութը քաշվել է, չէ, սունկից ու սոխից, ավելացնում եք մոտավորապես կես բաժակի չափով, սպիտակ գինի, ու ենքան ենք էփոմ, անընդհատ խառնելու ենք, այս ռիզոտոն խառնելու մասին է, ենքան ենք եփելու, մինչև այդ ալկոհոլի, ալկոհոլայնությունը վերանա, այսպես ասած, եթե չեք ուզում ալկոհոլ, կարող եք ջրի մեջ մի քիչ կիտրոն ճզմել, մի կես բաժակ, այդ թթվայնությունը անհրաժեշտ է ռիզոտոյին, այ հիմա որ նկատեք, ալկոհոլը մի անգամից քաշվեց, էլի չորություն ենք զգում, տանջվում ենք, տեսակ, չորությունը, ալկոհոլը չկա ու չկա, այ հիմա սկսում ենք քիչ-քիչ, երևի շերեփ առ շերեփ ավելացնել արգանակը, ու անընդհատ խառնում ենք ամեն ավելացումից հետո, ասենք այսքան, պտտելով, քերելով, սիրով խառնում ենք, հենց որ արգանակը քաշվում է, նորից ենք ավելացնում, ոգևորված որ խառնում եք, աչո ձախ ռիզոտո է լինում, չել, ո մարմամբ կրակով պետք է եփենք իմի ջայլոց, ես էստեղ շատ ոգևորված եմ, եկի ճիճացնեմ, ուժեղ էի սկսել, սպանախովն է շատ համեղ, նյոր կպատրաստեմ, մոտավորապես մի 20 րոպե այսպես ոտքի վրա տանջահար կանգնելու եք ու խառնելու եք, հիշելու եք սպասի մասին, չէ սպասը գլուխը պատողն ա տվել, սա ավելի երկար ա տևում, սպասը շուտ ա եռում, հիմա ես երևի 15 րոպե է արդեն կանգնած, գլուխս խոնար, խառնում եմ, ավելացնում եմ, վերջինն եմ ավելացնում արգանակի, բայց չմտածեք արգանակը ավելացրեցիք, որքան որ գրված էր բաղադրատոմսի մեջ, ուրեմն արդեն հերիք է, բավական է, պատրաստ է, անպայման մի հատ բրնձի համը կտեսնեք, եթե եփված է, նոր պատրաստ է, ասածս որ հնարավոր է ձեր գազոջախի բարձրությունից, բրնձի որակից, ավելացրած սունկի քանակից քիչ կամ ավել արգանակի կարիք ունենաք, 20 կամ 25 րոպեում եփվի, ուղիղ բաղադրատոմսին հետևել պետք չի, էդ էի չարչարվում ուզում էի ասել, հիմա սա էլ կխառնեմ, մի հատ համը կստուգեմ, ու մարմանդ կրակով արեք, չմտածեք, որ բարձր կրակով անեք, արգանակ առագարակ, ավելացնեք եփվեց, այդքան մի համիտ ուտես չի մեր ռիզոտոն, Լուսինջան ձայնը մի հանի էլի, կամ գոնե թող լավ ձայներ հանի,
մի փոքր, մի րոպե, ավելի շատ համը տեսնեմ, հետո ասեմ։ Մի փոքր մեջը հյութը թողնեք։ Մարիա, ավելի կցածրացնեմ, մի փոքր էլ կարակ պետք է դնեմ, որ հետ չընկնեմ իրենց ուտեստի պատրաստման եղանակից, բայց ասենք կարակի կարիքը չկա վերջում դնելու, ու պարմեջանո պանիր են քերում, լավ, տեղը տեղին, պարմեջանո չունեմ, էլի իտալական պանիր ունեմ, չոր, շարպ, դա կավելացնեմ, դա էլ ավելացնելու է, բերանը փակելու է, թողնելու եմ մարմանդ հանգստանա վերջնական եփը տա։ Կարակ, դրեցի, բողոքողներ չլինեն, վերջի կարակը չդրեցի, Սերինե ջան, ոնց ես ուտելու, ոնց հակուլ գնալու, քերիչս ուր ա։ Մի փոքր էլ պանիր կքերեմ, իրականում արդեն անջատելի եմ, եփվել եմ, ու ծնգ, այսպես, մա չեմ խառնելու, կթողնեմ մի քիչ հանգստանամ, հետո կխառնեմ, մի քիչ կանաչի կանեմ վրան, մաղադանոս կանեմ թարմ, ու համով կուտեմ, մեր շեֆը այսօր չէր աշխատում, արձակուրդ էր իրա հաշվին, լավ շեֆերի կենացը, Ես, գնա արա։ Հանաչին համգույն կտա, համել համը կտա։ Երեքից 5 րոպե, թողնում եք իրարով անցնեն։ Ես մի պահ չդիմացա, բացեցի մի հատ խառնեցի, բայց ճիշտ կլինի, որ թողնեք հանգստանամ։ Անուշ բույր ունի, ես ձեր փոխարեն ահագին սունկը կդնեմ, սունկը ավելի շատ քան վրինձը, ու մի փոքր կանաչի կանեմ, այսպես սոկկով քերով անեմ, հետո կխառնեմ, որ սիրուն լուսանկարներ ստացվեն, ասենք ես այսպես, մի փոքր թարմ պղպեղ չի խանգարի, շատ օգտակար է, ու շատ լավ համետալի սունկին, ուրիշ ինչ եմ զումանի, հա, պանիրը, մի հատ էլ թարմ պանիր վրան կանեմ, վերջ, ու կարող ենք լուսանկարել, հետո կհամտեսեմ, չեմ ուզում քանդել ես գեղեցկությունը, կանաչին էլ կրեցնեմ, կանաչին շատ չի լինում, ու հիմա հոչ եմ համտեսելու տնավարի, հայավարի, արտակարգ համեղը շատ, ու վստահեմ ձեզանից շատերը չեն դիմանալու, հենց նույն օրը պատրաստելու համտեսելու են, այդքան ախորժակով ուտելու եմ հեսա, հազար ներավություն, ող գինով էլ կուտեք, չքաշվեք, լավ եք անում, երկու հոգու չապաբաժին ա մի բաժակ բրինձը, մարդ ես կարող է ռոմանտիկ զույքը որոշում է այդ օրը ընթրիքին ռիզոտո պատրաստել, մի բաժակը բավական է։ Թտվով համով կլիներ։ Ապ
ապրեք, որ դիտեցիքը մոռացա ասեմ, բայց շատ ապրեք։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։